Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում արձական հեռուստաընկերությունն է, մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Վերջերս Չեխիայի Սենատը միաձայն հայոց ցեղասպանությունը դատապարտող բանաձև է ընդունել, որը լիագումար նիստին ներկայացրել էր Սենատի փոխնախագահ Միլան Շտեխը։ Ներկայացված բանաձևը նվիրված է 2-րդ համաշխարհային պատերազմի ավարտի 75-ամյակին և 2 աշխարհամարտերի ընթացքում մարդկության դեմ գործած ոչրագործություններին, այդ թվում հայոց ցեղասպանության դատապարտմանը։ Ի դեպ Չեխիայի խորհրդարանի պատգամավորների պալատը հայոց ցեղասպանության և մարդկության դեմ գործած այլ հանցագործությունները ճանաչող և դատապարտող բանաձև էր ընդունել 2017 թվականին։ Չեխիայի Սենատի կողմից հայոց ցեղասպանությունը դատապարտող բանաձևի ընդունումը Թուրքիայի համար առոչինչ է, նշել է Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը, գրում է Էրմենի Հաբերը։ Միացյալ Նահանգները արգելել է մուտքը երկիր այն օտար երկրացիների համար, որոնք Ամերիկայի սահմանը հատելուց առաջ 2 շաբաթվա ընթացքում եղել են Բրազիլիայում։ Արգելքը կապված է Բրազիլիայում կորոնավիրուսի համաճարակով պայմանավորված իրավիճակի կտրուկ վատթարացման հետ։ Բրազիլիան կորոնավիրուսով վարակվածների քանակով այժմ 2-րդն է աշխարհում, գրում է BBC-ն։ Իրավիճակը բարդանում է նրանով, որ երկրի նախագահ Ժայեր Բոլսոնարոն կորոնավիրուսը թեթև գրիպ է համարում և քննադատում է իրենց նահանգներում հասարակական կյանքը սահմանափակող նահանգապետերին։ Միացյալ Նահանգների իշխանությունները հավելել են, որ ապրանքաշրջանառությունը Բրազիլիայի հետ կիրականացվի նույն ծավալներով։ Ի դեպ, ավելի վաղ Միացյալ Նահանգները արգելել են մուտքը զբոսաշրջիկների համար նաև Չինաստանից, Իրանից, Շենգեն գոտուց, Բրիտանիայից և Իռլանդիայից։ Կորոնավիրուսով հիվանդները դադարում են վարակիչ լինել վարակվելուց 11 օր անց, նույնիսկ եթե հիվանդության 12-րդ օրը կորոնավիրուսի ախտորոշման թեստը դրական արդյունք է ցույց տալիս, հայտնում են Սինգապուրի վարակիչ հիվանդությունների ազգային կենտրոնները և բժշկական ակադեմիան։ Ըստ նրանց 2 շաբաթ անց հիվանդները դեռ կարող են դրական արդյունք ունենալ, բայց մնացած վիրուսները այլևս կենսունակ չեն վարակի տարածման համար։ Վիրուսի ակտիվ վերարտադրումը առաջին շաբաթից հետո արագորեն ընկնում է, իսկ հիվանդության 2-րդ շաբաթից հետո կենսունակ վիրուս չի հայտնաբերվել, գրում են հետազոտողները։ Սիրով հայտնում ենք մեր հայրենակիցներին, որ արձագանքի հաղորդումները կարող են դիտել բացելով arzagangtv.com website-ը։ Հատկապես մեր այն հայրենակիցները, որոնք չունեն հնարավորություն մեր հաղորդումները դիտել հեռուստաէկրանից, կարող են դիտել կոմպյուտերի միջոցով, ցանկացած ժամին, ցանկացած երկրում ու քաղաքում։ Ուրեմն հիշեք, arzagangtv.com և արձագանքը կբացվի ձեր առջև իր հաղորդումներով։ Ըստ Ռոյտերսի ամերիկացիների մոտ 25%-ը հետաքրքրված չէ կորոնավիրուսի դեմ պատվաստանյութով։ Միևնույն ժամանակ հարցվածների կեսից ավելին մտավախություն է հայտնել, որ պատվաստանյութը ստեղծվում է հապճեպ և ռեկորդային տեմպերով։ Հարցվածների 40%-ից ավելին կարծում է, որ այդ հիվանդությունից վտանգավոր է։ 36%-ը կարծում է, որ պատրաստ կլինեն պատվաստվելու, եթե նախագահ Դոնալդ Տրամպը ասի, որ պատվաստանյութը անվտանգ է առողջությանը և չի կարող ունենալ կողմնակի ազդեցություն։ Ընդհանուր առմամբ, հարցմանը մասնակցածների 2/3-ը հետաքրքրված է պատվաստանյութով։
Հարգելի բարեկամներ, սիրով տեղեկացնում ենք ձեզ, որ 2019 թվականին AM Video Photo-ի նկարահանումները Միացյալ Նահանգներում համարվել են լավագույններից։ Այնպես որ կարող եք օգտվել մեր ծառայություններից ձեր հարսանեկան, ծննդյան, մկրտության եւ այլ անձնական տոնակատարությունների համար։ Միացյալ Նահանգների միլիարդատերերը ավելացրել են իրենց կարողությունը 15%-ով կորոնավիրուսի պանդեմիայի 2 ամսում, հայտնում է Deutsche Welle-ն։ Մարտ ամսվա կեսից մինչև մայիս ամսվա կեսը ընկած ժամանակահատվածում նրանց ընդհանուր եկամուտները աճել են 434 միլիարդ դոլարով։ Ընդհանուր կարողության աճի մոտ 20%-ը բաժին է ընկնում Միացյալ Նահանգների 5 ամենահարուստ մարդկանց՝ Amazon-ի հիմնադիր Jeff Bezos-ին, Microsoft-ի հիմնադիր Bill Gates-ին, Facebook-ի հիմնադիր Mark Zuckerberg-ին, Berkshire Hathaway-ի ղեկավար Warren Buffett-ին և Oracle-ի համահիմնադիր Larry Ellison-ին։ Ըստ հետազոտության Միացյալ Նահանգներում ավելացել են նաև միլիարդատերերի թիվը՝ 614-ից հասնելով 630-ին։ Արձագանք հեռուստաընկերությունը ձեզ է առաջարկում իր տարբեր ծառայությունները՝ պատրաստել վիդեոկլիպներ, արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող եք գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանքից գործող AM Video Photo Studio-ն նկարահանում է հարսանյաս մկրտության, ծննդյան և այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո և ֆոտո պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ և ձեր հարազատներին։ Այնպես որ հիշեք, արձագանքը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ։ Իսկ այցելելով www.instagram.com/amvideophoto կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։ Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը։ Ամբողջական հաղորդումը կարող եք դիտել www.arzegangtv.com կայքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։